Ուրեմն այս շինարարությունը ընթանում է մոտավորապես մի տարի երևի, ինչքան որ ես եմ հիշում, ու էլի բազմաթիվ լրատվամիջոցներ ահազանգել են, որ այս ինչ են այստեղ իրականացնում։ Ու փաստորեն գետնի տակից ինչ-որ մեծ քանակությամբ հողազանգված է հանվել այստեղից, երևի ստորգետնյա ինչ-որ տարածք է կառուցվում, ես չգիտեմ ինչ, տեղյակ չեմ ես բնականաբար։ Բայց մի 5-6 օր առաջ ես որ անցնում էի, նկատեցի, որ այս երկու սոսիները ամբողջովին չորացել են, իսկ մյուս այս երկու սոսիները արդեն չորացման ոնց որ գործընթացի մեջ են։ Դրանից ես բնականաբար ենթադրեցի, որ արմատային համակարգը կամ ընդհանրապես ոչնչացվել է, կամ լուրջ վնասվել է, դրա պատճառով այս ծառերը չորանում են։ Բնականաբար ահազանգեցի քաղաքապետարանի թեժ գծին, իրենք էլ 5 օր հետո ինձ պատասխանեցին, որ այս շինարարությունը իրականացվում է քաղաքապետի այսինչ թույլատվության համաձայն, բայց ես դրան վերաբերյալ ընդհանրապես հարց չէի տվել։ Իմ հարցը վերաբերում է մենակ թե ինչ է եղել, ինչ է ծառերի հետ կատարվում եւ ինչ խնդիր կան, խնդիրներ ներկայացրել են, նույնիսկ ասել է, որ ես պատրաստ եմ միասին գնանք քաղաքապետարանի աշխատակիցների հետ եւ ես ցույց տամ խնդիրը եւ բացատրեմ։ Ցավոք սրտի ինձ զանգեցին, հետո ոչ եկան, ոչ էլ տեղում նայեցին ու այս պատասխանը ուղարկեցին արդյունքում։ Այսինքն հերթական անգամ մենք հասկանում ենք, որ մարդիկ չեն ուզում աշխատել։ Ես որ բացեցի նայեցի, այնտեղ մեծ փոս է տակը։ Դա հələ դուք նայեք, էլի, մի քիչ քաշեք, բայց դե կռիվ են անում, չեն թողնում էլի։ Բայց այստեղից որ նայեք, երևում է։ Էսա։ Ոնց կարա այստեղ ծառը դիմանա։ Էս տակը փորած է, էլի մեծ sense, որ բան է, պադզեմնի բան է սարքած, բունկեր է սարքած։ Բաց է։ Այն քամին տվել պարկացրել է, հարցնում եմ ինչ հարց կա, այն վերջի փոթորիկը երբ էր։ Այդ ժամանակ ոնց Եթե նկարած ունեք, դե հիմա ես ձեզ ասում եմ, մեծ ծառին ոչ մեկս չենք եկել, այստեղ ինչ որ բուլդոզերով բրդե ծառը մենք ոչ մի ծառի չենք կպել, ընդհանրապես։ Ոչ մի ծառի արմատի չենք կպել։ Ծառերը բոլորը համարակալած են։ Կարակ գաք։ Ձեր հետ խոսելու բան չունեմ ճիշտ ասած։ Դե չունեք, հիմա մտնում եք շինարարության տարածք, ամբողջը փոխվում է, գալիս է այն տեսքին, որը որ կասկածն է։ Մի հատ ինձ լսեք, էլի։ Ընկեր, քաղաքը հայ Այս բարեկարգումը, որ եկավ սկսվեց, ստեղ մարդիկ գալիս էին, ասում էին, որ ստեղ շենք ա կանգնելու 900 բան։ Հիմա նույն բանը դուք եք անում։ Չէ, դուք հիմա սխալ ինֆորմացիա եք Ես սխալ չեմ տարածել, երկու ծառը չորանում է, կանաչ սոսիներ էին։ Անցած տարվա ոնց է ոչ մի բան չի փոխվել։ Իհարկե, մենակ տակն ա փորվել, ընդհանրապես։ Տակը ոչ մի բան չի փորվել։ Դե հիմա ասում եք, ես էլ ձեզ պատասխանում եմ։ Իրանք իրանք չորանում են։ Ես չգիտեմ ինչի ա ծառերը չորանում։ Ես մասնագետ չեմ։ Իմ գործը շինարարությունն է, ես տեղ ոչ մի ծառի չեմ վնասում, ոչ մի արմատ չեմ վնասում։